Հայաստանի խոշոր հարկատուներից մեկը Սոտքի ոսկու հանքավայրը հայտնվել է հայ-ադրբեջանական նոր սահմանագծին։ Այս պահին Արմլուր լրատվականը գտնվում է հանքավայր տանող ճանապարհին։ Ինչ ա եղել կպատմեք։ Ոնց է։ Առանց կռիվ եկան գրավեցին։ Եկան հանգիստ, ակուրատնի մտան, իրանց տարածները նստան։ Ինչ ասեցին։ Դե ասել իրանց սահմաններն են, գնանք մեր սահմաններին նստեն։ Ուրիշ ոչ մի բան։ Իսկ դուք ինչ էիք անում այդ ժամանակ, ինչ պատասխանեցիք։ Դե մեկ ոչ մի բան, ղեկավարությունը դևեին, իրանց այդ բանակցեցին, ասացին, որ էսի քարտեզ, էսի սահմանը։ Եկել ենք մեր սահմանը, վերջ։ Ղեկավարությունից ոչ մի արձագանք չեղա։ Ղեկավարությունը ամենի ճարեցին, ղեկավարությունը ի՞նչ անի, որ կառավարությունից մարդ չկար, նախարարությունից մարդ չկար։ Մենակ ղեկավարն ի՞նչ աներ։ Ղեկավար ամեն քայլի գնա շկարացավ բանակցերետներ, դեզու չկետան իրար հետ։ Իսկ հիմա ձեզ ինչ են պատասխանել, ինչ են ասում, ինչ ա լինելու, հետո աշխատելու եք թե ոչ։ Կաշխատենք, ռուսներն խոսանք, աշխատենք երևի, ռուսուենք աշխատենք։ Նման հավաստիացումներով է ձեզ տվել։ Ղեկավարությունն է։ Այսինքն հանքավայրից ոչ մի հատված չեն տալու, հա, Ադրբեջան։ Այդ իրանց սահմանն, ասեն, կիսած է, կեսը Հայաստանին է, կեսը Ադրբեջանին է։ Հիմա իրանք իրանց հողի մեջ նստած են, Հայաստանի հողի մեջ չեն մտել իրանք։ Իրանց սահմանում նստած են։ Իսկ երբ անից կաշխատեք, չեն ասել։ Չէ, դա կոնկրետ չեն ասել, հիմա բանակցություններ ա գնում։ Բանակցենք իմանանք էլի։ Այս պահին հանքավայր չեք կարողանում մտնել։ Դե մեր սահմանան կարած գնաց, որոնը որ Հայաստանն ա կարող ես գնաց, որոնը իրանց ա չես կարա։ Իրանք չունես, արդեն իրանք ընդեն նստած են։ Դուք հանքավայրում որպես ինչ եք աշխատել։ Աշխատող։ Ինչ եք արել։ Փականակագործ։ Ամեն ինչի որ մտել են ադրբեջանցիները։ Ոչ։ Իսկ հիմա տնօրինությունն ի՞նչ է ասում ձեզ։ Չգիտենք։ Ոչ մի բան չգիտեք։ Ոչ մի բան։ Որևէ մեկի հետ չեք խոսել։ Ասել են սպասեք, զանգենք անպայման։ Ո՞վ է ասել, սպասեք։ Ղեկավարությունը երևի, եթե ձեր ասեմ։ Դուք աշխատող եք։ Այո, հա։ Դուք չեք եղել ներկա այդ երեկվա։ Չէ, բայց իրանք եկել է դերին արդեն ոսկու անկում։ Բա որտեղից եք լսել այդ մասին, ո՞վ է ձեզ ասել։ Տելևիզիա կամերաներով լրիվ նկարած ցածր սայթ էր, մենք էլ տեսել ենք, սպասում ենք մի լավ խաբարի։ Լավ խաբարը որն է։ Լավ լուրի։ Լավ լուրտան, որ իրանց դետ էտան։ Դի մեր տարածքը մենք էլ շատ զոհեր ենք տվել։ Շատ զոհեր ենք տվել դե քուրուժը։ Հա հիմա հույս ունեք, որ չեն տալու այդ հատվածը իրան։ Ում տան։ Բխենք մենք շնչումս դե։ Մենք գնանք, երես տեսի թողենք գնանք, մենք էլ գնանք բրծնենք։ Էսի շուտ ձուգը գլխից նեղած է, շուտ են ծախը։ Տվել են իմին Նիկոլեն եկավ կրակի մեջ ու վսյո։ Նիկոլ։ Կուիկած գրաված մարդիկ։ Թող կազմակերպեն են ենք։ Հա բայի մե ապրեք, եթի, եթի։ Դուք որպես ինչ աշխատում հանքա։ Վարորդ։ Վարորդ։ Ինչ գումար էիք ստանում։ Այդ է գումար են նայած ինչ տեղու։ Հիմա տնօրինությունը ձեզ ինչ է ասում, ինչ է ասում։ Այստեղ ոչ մի բանից խաբար չունենք։ Եկանք ասին գնանք տենանք ինչ են ասում։ Հանքավար չթողեցին ձեզ մտնել։ Չէ, սա մեր խաղապանը չեն թողնում, ոսմա չի կարելի։ Արի։ Բայց երեք ձեզ այդ մասին չեն զգուշացրել, որ չի կարելի մտնել հանքավար։ Չէ, երեք աշխատել են մտամ։ Մտամ աշխատել են, ներկ ու եկել են, լսվել են դե թուրքեր են։ Հիմա դուք եկաք ու նորից էլի հետ եք վերադառնում։ Հա։ Ձեզ էլ չեն ասել ոչ մի բան։ Ոչ։